Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, այսօր մենք նշում ենք բնիկ ժողովուրդների համաշխարհային օրը, օր, որը նվիրված է այն մարդկանց, որոնք հազարամյակների ընթացքում պահպանել են իրենց լեզուն, մշակույթը և պատմական արմատները, չնայած բազմաթիվ դժվարություններին ու աղետներին։ Ես արցախցի եմ, Շուշի քաղաքից։ Ես կորցրել եմ իմ տունը, իմ կյանքի հիմնական փոփոխությունները ստիպել են ինձ խոսել մեր Արցախի բնիկ հայերի իրավունքների մասին։ Մենք Արցախի հայերս բնիկ ժողովուրդ ենք, հազարամյակների պատմությամբ ու ժառանգությամբ, որը մեզ կապում է այս հողերի հետ։ 2020 թվականին Ադրբեջանի կողմից նախաձեռնված պատերազմը բերեց ծանր կորուստներ մեր ժողովրդի համար։ Ես կորցրեցի իմ տունը Շուշիում, քաղաք, որը միշտ եղել է Արցախի մշակութային ու պատմական սիրտը։ Սակայն այս ամենի մեջ մենք չենք կորցնում մեր հույսը ու մեր պայքարելու ուժը։ Այսօր ես խոսում եմ ոչ միայն իմ անունից, այլ նաև բոլոր Արցախի հայերի անունից։ Մենք Արցախցի բնիկ հայերս կրքին ոտքի ենք կանգնում մեր իրավունքները պաշտպանելու համար, և մենք պահանջում ենք, որ աշխարհի բոլոր ուժերը ճանաչեն ու պաշտպանեն մեր իրավունքները։ Մեր ձայնը պիտի լսվի, մեր իրավունքները պիտի պաշտպանվեն, և մենք պետք է ապրենք մեր պատմական հայրենիքում, մեր մշակույթի, լեզվի ու հավատքի պահպանման համար։ Արցախը մեր տունն է, և մենք որպես բնիկ հայեր պահանջում ենք արդարություն, խաղաղություն և մեր իրավունքը մեր հայրենիք վերադառնալու և ազատ ապրելու համար։ Ես եմ Արցախը։ Շնորհակալություն։